Ծանոթացեք TOS1A համազարգային կրակի ռեակտիվ համակարգ։ Տպավորիչ ցուցանիշներով, սակայն հեշտ խոցելի եւ ոչ հեռահար մարտական այս մեքենան ադրբեջանական զինված ուժերի պարծանքներ, բաղձալի ախտանակի հաղթատուղթը։ Ակնկալվող բրիցկրիգի ձախողումից ջղաձգման մեջ հայտնված ակրակորդը, ինչպես եւ ակնկալվում էր իրադրությունը փոխելու մտայնությամբ, մարտի մեջ ներգրավեց նաեւ TOS1-ը։ Հենց նույն օրը, սակայն, հակառակորդի գերհզոր զինտեխնիկան մարտի բռնվեց եւ խոցվեց հայկական կողմի ոչ պակաս գերհզոր զենքի հայ զինվորի ձեռքով։ Ժպտերես եւ փոքրամարմին այս տղան Հարություն Դոխոյանն է, մեր բանակի բազում հերոսներից մեկը։ 5 տանկ եմ խոցել, 1 HMM եւ 1 TOS1 կայանք։ Հրազենային վիրավորումից ապակինվող համեստ և քչախոսարությունը նկատում է ԱՄՆ-ի տպավորիչն ու ամորացը առաջին կրակոցներ, առաջին նշանառումն ու խոցման բերկրանքը։ Դժվար էր առաջին անգամը ու շատ էմոցիոնալ էր, որովհետև առաջին տանկ խոցելը ու առաջին կրակոցներ էլի, բայց դրանից հետո արդեն ոնց որ մեջս համակերպեցի, սովորեցի, ասի արդեն սովորականը։ Խոցումից զատ, միգուցե եւ առավել, տպավորիչ էին նաեւ յուրայինների շրջանում բռնկված ոգևորությունն ու հավատը մոտալու հաղթանակի նկատմամբ։ Սա արդեն ուրախանում էին բոլորը, ոչ միայն մեր ստորաբաժանում, այլ կողքի բոլոր ստորաբաժանը, որ իման մեն մեկ տակ խոցվել է, արդեն դա մեծ հաջողություն է բոլորիս համար, այսինքն մենք մի քայլ առաջ գնացինք դրանով։ Այս կանով հանդերձ Հարությունը շեշտում եւ պարբերաբար կրկնում է. ամեն մի խոցում աննարին կլներ առանց իր մարտական ընկերների աջակցության եւ համախմբվածության։ Նրանք են լիցքավորել զենքը, վիրակապել եւ դուրս են բերել վիրավոր ընկերոջը մարտի դաշտից։ Ամեն ինչով իրանք ինձ օգնում էին։ Իրար հետ հրթիռն էինք բերում, իրար հետ օգնում էինք, դիտարկում էինք անում, նշանառում էինք, ամեն ինչ իրար հետ էինք անում։ Շարունակելով խոսել իր մարտական ընկերների մասին, Հարությունը նկատում է, բոլորի սրտերում հաղթանակի ձգտումն է, հայրենիքը պաշտպանելու, զոհված ընկերների վրա ժառնելու անսպառ մղումը։ Բոլորը ուզում են հաղթել, բոլորը ուզում են գնալ առաջ։ Մարտական ոգին բարձր է նաև հակառակորդի մոտ, քմծիծաղով ասում է Հարությունն ու հավելում, քանի դեռ մեր տղաները չեն բացել պատասխան կրակը։ Հակառակորդը նահանջելու սեր ունեն, որովհետև մի հատ կրակոցի ժամանակ ես իմ նշանառման ժամանակ տեսել եմ, որ հենց կրակոց տեսեմ, միանգամից այն փախել են տեխնիկայից, այսինքն մեկը խոցում ենք, մնացածը թողում գնում էին, վախում էին, որովհետև ընդհացող մարտական գործողությունների եւ հատկապես մեր զինվորների մասին հպարտությամբ են արտահայտվում նաեւ Հարությունի ծնողները, ընդգծելով, որ այդ հպարտությունը վերաբերում է մեր բոլոր զինվորներին, սպաներին, պայմանագրայիններին եւ կամավորականներին։ Հասկացանք, որ մենք ունենք շատ խելացի տղաներ, շատ ուժեղ տղաներ, դխով տղաներ ունենք, եւ հիմա էլ այս պատերազմը զգացվեց, որ իրանք խելքով են աշխատել։ Ճիշտ ասած, մաման չգիտի, բայց ես սկզբից գիտեի ինքը որտեղ է, ինչ է անում, ոնց է անում, ինչ տեղեր ունի։ Ես արդեն երրորդ օրը գիտեի, քանի տանկ ԱԽՓ։ Եվ ամեն անգամ ինչ եք զգացել։ Հպարտություն, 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 ոչ միայն իր նկատմամբ, այլ մեր բոլոր զինվորների, որովհետև նրանք հրաշք են գործել։ Ինչ վերաբերում է Հարությունին, ապա նրա բաղձանքը մեկն է՝ շուտապույտ ապակինվել եւ նորից կանգնել մեր պատմության հաղթական էջերը գրող ընկերների կողքին։ Շատ եմ նեղում, որ իրանց կողքին չեմ ու ես շուտապույտ կապակինվեմ ու գնամ իրանց մոտ։ Ներսես Իվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ